քաղաքացիական հասարակության ինստիտուտները աշխատում են եւ կարծում եմ իրենք անփոխարինելի դեր են կատարում, երբ միջազգային գործընկերներին իրազեկում են իրավիճակի, խնդիրների եւ հարցի լուծման հրատապության մասով, սակայն ինչպես տեսնում եք, ազատ արձակումը ունի քաղաքական տարր եւ յուրաքանչյուր վերադարձի հետեւում կան պայմանավորվածություններ, բանակցություններ, ուստի իմ գնահատմամբ վերադարձը, եթե մենք չենք խոսում իրավական ճանապարհով վերադարձի մասին, հնարավոր է բացառապես հանրային իշխանության ներկայացուցիչների ներգրավմամբ։ Առանց նրանց ներգրավման, առանց բանակցային գործընթացի մենք ուղղակի հարցը կտանենք փակուղի։ Դրա համար լավագույն մոդելը դա փոխհամագործակցված կերպով գործելն է։ Հանրային իշխանությունը պետք է պահանջատեր լինի, որպեսզի բանակցություններով օր առաջ լուծում ստանա այդ խնդիրը, իսկ քաղհասարակության ինստիտուտը պետք է ճիշտ միջավայր ձևավորի եւ միջազգային գործընկերների ուշադրությունը հրավիրելով լրացուցիչ ճնշում գործադրի Ադրբեջանի իշխանությունների վրա, որպեսզի այս հարցը իր լուծումը ստանա։